Karakakan, Tanus, da stumpf ist ein Aktivatzelenk, Usaktionäre Badjast, Menarter, Kurtaranakan, Trutunerin. Heta Kire Bargavach, Hayastan, Usaktion, Ninchian, Mais Pahin, Inch, Besse Patrast. Bargavach, Hayastan, Usaktion, Tisch, Jamanakin, Saman, Watz, Orenkov, Jamanakat, Watzow, Iskaileri, Hertakanutian, Massing, Hossi, Aispai, Drutian, Merkakakan, Timi, Nerka, Zutischnere, Mer, Mashtakan, Aizeri, Pulumengat, Navum, Taratskain, Karutzner, Jevskaznakan, Karutzi, Nerka, Zutischnere, Tandipum, Renkmenkumenum. Ինչպես է տրամադրված հանրությունը, արդյոք կարծում է, որ այս պահին պետք էր գնալ արտահերթ խորհրդարանական ընտրություններին, երբ որ Հայաստանում բազմաթիվ են խնդիրները, նոր քննարկվում էր գերիների հարցը, որը հանրության համար ամենաքննարկվող ու ամենաառաջնային հարցն է, հետաքրքրում է հանրությանը։ Միանշանակ Հայաստանի Հանրապետություններում խնդիրները բազում են, և հիմա չթվարկենք առանցքային բնականաբար հարցը այսօրվադրությամբ մեր բոլորի համար հետ պատերազմական այս իրավիճակից հետո գերիների հարցն է, այն այդ կորածների Արցախի Հանրապետության, մեր Հանրապետության անվտանգության, տնտեսական, սոցիալական մի շարք հարցերի հետ կապված, բայց մենք գտնում ենք, որ ժողովրդի կամարտահայտությունը պետք է արտահայտվի և նոր իշխանություններ ձևավորվեն, նոր ծրագրեր իրականություն կոչվելու հնարավորություն ունենան, որովհետև ներկայիս ողջագրած քաղաքականությունը և կադրերը տեսնում ենք, որ բավարար արդյունք չեն կարողանում ապահովել։ Ինչպիսի վարկանիշ ունի այսօրվա դրության Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ես պետք է ասեմ, որ ժողովրդի հետ շփվելով ոչ միայն մեր տարածքային կառույցների կամ սկզբնական կառույցների ներկայացուցիչների հետ, մենք արձանագրում ենք, որ բավականաչափ դրական վերաբերմունք ունեն, Գագիկ Ծաղրուկյանի վարկանիշը շատ բարձր է և բավականին մեծ սպասելիքներ ունեն հենց մեր քաղաքական ուժից։ Տեսեք, այսպեսի տեսակետ կա, որ պետք էր գնալ դաշինքով ընտրություններին, քանի որ միայնակի դեպքում շատ քիչ է, որ Բարգավաճ հավանականությունը, որ Բարգավաճը կվերադառնա խորհրդարան։ Ինչպիսին է քաղաքական ուժերը, իրենք են որոշում, ով ոնց է գնալու, մենք մեր ուժերի վրա վստահ լինելով հանդերձ, մենք մեր թիմով հավաքվել ենք, քննարկել ենք և որոշում ենք կայացել, որ Գայք Ծաղրուկյանի գլխավորությամբ մենք միայնակ գնալու ենք առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Քննարկումների ժամանակ ընդդիմությունը, հատկապես արտախորհրդարանական ուժերն ասում են, որ իշխանությունը պատրաստվում է կեղծել ընտրությունները ու նորից վերադառնալ իշխանության։ Ձեր դիրքորոշումը։ Կանխատեսումներով չեմ զբաղվում, բայց այն քաղաքական ուժը, անձը, անձերը, եթե կփորձեն կեղծել մեր ժողովրդի կամարտահայտությունը, պետք է պատժվեն օրենքի ամբողջ խստության և ժողովուրդը պետք է իմանա նման մարդկանց։ Իսկ ԲՀԿ-ն վստահում է այս իշխանություններին, կարծում է, որ չի գնա, որտեղ իրենք օրինակ են բերում 2010-ին։ ԲՀԿ-ն վստահում է մեր ժողովրդի գիտակցությանը, վստահում է իր ուժերին։